Խորհրդարանականների սեղաններին ԵՏՄ համաձայնագրի վավերացումն է։ Ճշգրտելու հարցեր սակայն շատ կան, ապրանքային գնային փոփոխություններից մինչև տարածիկ ճանապարհներ ու մաքսային ստուգումներ։ Պատգամավորներին գլխավոր հարցն է սակայն հետաքրքրում, որ ապրանքների գները Հայաստանում կթանկանան ԵՏՄ-ին անդամակցելուց հետո։ Դրանց թվարկումը 30-ից 40 րոպե կպահանջի, ասում է ֆինանսների փոխնախարարը։ Ընդգծում է միայն ապրանքախմբերը, հավելելով, այն որ այդ ապրանքատեսակի նկատմամբ կբարձրանա մաքսատուրքի դրույքը չափը, դեռ չի նշանակում, թե այդ ապրանքները էականորեն թանկանալու են։ Դրանք այն ապրանքներն են, որոնք չեն համարվում առաջին անհրաժեշտության լայն սպառման ապրանքներ, առաջինը, երկրորդը այդ այն ապրանքներն են, որոնք չեն համարվելու հումքային մեր արտադրողների համար, հիմնական մաքսատուրքի դրույքաչափերը կբարձրանան այն ապրանքների վրա, որոնք հանդիսանում են վերջնական սպառման պատրաստի արտադրանք, եւ այդ արտադրանք ների գծով Հայաստանի Հանրապետությունում կա տեղական արտադրություն։ Դուք շարադրեք այդ ապրանքային խմբերը, ոչ թե այսպես որոշ ապրանքներ կամ կես ժամ կտևի, շատ մտահոգիչ բան եք դուք ասում։ Դուք ասեք 1, 2, 3, 4, այն 5 ապրանքային խմբերը, որոնց նկատմամբ կարող են դառնալ։ Մաքսատուրքի դրույքաչափերը ավելացող ապրանքների ցանկը մեծ է ի հաշիվ երկար գրված տողերի։ Իրականում ապրանքների խմբականակները այնքան էլ շատ չեն, բացատրում է փոխնախարարը։ Դա 1 խմբով կարելի է անվանել կահույք։ Դա 1 խմբով կարելի է անվանել կատնամը թերք, որը որ ցակում ունի երրորդ երկրների։ 1 խմբով կարելի է անվանել պլասմասե այն արտադրանքը, որը որ կա Հայաստանի Հանրապետությունում։ Վստահաբար կարող եմ հավաստիացնել, որ չկա այնպիսի ապրանք, որի գծով մաքսատուրքի դրույքաչափը բարձրանալու է, որի համարժեք արտադրանքը Հայաստանի Հանրապետությունում չկա։ Որոշ ապրանքների գնաճը կարող է կազմել առնվազն 0.3-ից 0.6%, այն էլ մի քանի տարիների ընթացքում։ Բնակչությունը գնաճի ազդեցությունը շոշափելիորեն չի զգա, վստահեցնում է Սուրեն Կարայանը։ Գների թանկացումը օրինակ կարող է լինել պատրաստի կահույքի ներմուծման դեպքում, բայց մենք ունենք տեղական կահույքի արտադրություն։ Դա կարող է լինել օծանելիքի դեպքում, դա կարող է լինել որոշակի այլ պատրաստի արտադրանքների գծով, որը որ չի հանդիսանում առաջին անհրաժեշտության առարկա։ Թթվասերն արդեն թանկացել է, նկատել է Հեղինե Բիշարյանը, բայց Կարայանը այս դեպքում թանկացումը ԵՏՄ անդամակցության հետ կապել չի շտապում։ Առաջինը, Հայաստանի Հանրապետությունը ունի իր տեղական արտադրանքը, երկրորդը, Հայաստանի Հանրապետությունը կատնամթերք ներմուծում է հիմնականում Եվրասիական տնտեսական միության անդամ պետությունների կողմից։ Փոխնախարարը հիշեցնում է նաև բացառություններ կազմող ապրանքները, այստեղ մաքսատուրքի գները 8 տարվա կտրվածքով պահպանում են 0%-ը։ Առաջի անհրաժեշտության օգտագործող սննդամթերքը անկախ այն հանգամանքից Հայաստանի Հանրապետությունը արտադրությունը կա թե ոչ։ Դա կվերաբերվի ձեզ, շաքարավազ, կրուպեղեն։ Երկրորդը դա հումքն է, դեղորայքի եւ այլ մնացած ապրանքատեսակների մասով, էներգակիրների։ Հրանտ Բագրատյանին երաշխիքներ են պետք, որ ԵՏՄ մուտքը կապահովի նոր ներդրումներ եւ ոչ թե կկորցնենք արդեն ունեցածը։ ԵՏՄ-ն նոր հնարավորություններ է ստեղծում, 3 միլիոն անոցի փոխարեն 170 միլիոն անոց սպառման շուկա կլինի, բայց անհրաժեշտ է նաեւ, որ մեր երկրում լավը լինի գործարար միջավայրը, ճշգրտում է փոխնախարարը։ Նախադրյալներ, ասում է, կա։ Եվրասիական տնտեսական միության անդամների համեմատ Հայաստանի Հանրապետությունում գործարար միջավայրի բարելավման գործակիցները ավելի լավն են եւ մենք գտնում ենք ավելի լավ դիրքերում։ ԵՏՄ-ին անդամակցելու համար Ռուսաստանը Ղրղստանին ոչ միայն մեծ գումարներ է տալիս, այլև ներում է հսկայական պարտքը, ինչու Հայաստանի դեպքում այդպես չէ, հարակից զեկուցողից է փորձում ճշտել Ալեքսանդր Արզումանյանը։ Հարցինի պատասխան սակայն հարց է հնչում։ Կորեացի վանականը իր տելևիզորը ինչի՞ է գարդերոբի գլխին դնում։ Ասում եք, ինչի՞ է Ռուսաստանը Ղրղստանին էսի տալիս։ Ես որպես ազգային ժողովի տնտեսական հարցերի պատասխան եմ ասել։ Իր տելևիզիա, իր կարդերոբը, որտեղ ուզում դեք դա, քեզի բա։ Ասում եմ, Ռուսաստանը ինչի՞ է Ղրղստանին փող տալիս։ Իրանք իրենց փոխհարաբերություններ ունեն, ռազմական բազային հանդ, ես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հանձնաժողովի նախագահն։ Մարտան Այվազյանին միայն զարմացնում է Ալեքսանդր Արզումանյանի դժգոհությունը, ասում է, կարճ ժամանակ առաջ այս գործընթացից կարծես թե գոհ էր։ Ինչքան գիտեմ, մենք որ առանձին քննարկում ենք, որ ասացիք փակնիս, բաստիս, փակնիստի ժամանակ ասացիք տղեկ այսենց էլ բանակցել եք մալադեց ցեզի։ Փոխվել է բան։ Մենք գիտենք, որ փոխվել է այն, որ դուք հիմա միկրոֆոնով եք խոսում։ Աննա Գրիգորյան, Հայր Փիմիկայլյան, ժամը լրատվական։